Վլադիմիր Պուտինը երկօրյա այցով ժամանել է Պեկին։ Պեկինում մեկ գոտի մեկ ճանապարհ ֆորումում Վլադիմիր Պուտինը բանակցություններ է վարել Չինաստանի նախագահ Սի Ցին֊Պինի հետ, բանակցություններ են ընդհացել նաև Պակիստանի վարչապետի պաշտոնակատարի հետ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Իսրայելում է ներդիմավորել վարչապետ Նետանյահուն։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ ԱՄՆ նախագահը Թել Ավիվից հետո կմեկնի ԱՄՆ Պաղեստինա-Իսրայելական կառավարման հարցով քառակողմ գագաթնաժողովին, Հորդանանի, Եգիպտոսի, ԱՄՆ-ի և Պաղեստինի ղեկավարների հետ, սակայն հանդիպումը չեղարկվել է։ Արաբական երկրներում եւ քաղաքներում զանգվածային բողոքի ցույցեր են սկսվել Գազայի հատվածում հիվանդանոցի վրա իսրայելական հարվածից հետո։ Համասը կոչ է արել իսլամական աշխարհին ցույցի դուրս գալ բոլոր երկրներում իսրայելի դեսպանատների առջև։ Տարբեր աղբյուրների փոխանցմամբ զոհվել է շուրջ 1000 մարդ։ Թուրքիայի բնակիչները գրոհել են Մալազիա քաղաքի Կուրեջիկ ամերիկյան ռազմաբազան, մարդիկ քարեր են նետում զինվորականների եւ ոստիկանների վրա։ Ի պատասխան անվտանգության ուժերն արցունքաբեր գազ են գիրառել։ Իսկ Ստամբուլում ցուցարարները փորձել են հասնել իսրայելի հյուպատոսարան և հրավառություն են անում շենքի վրա։ Իսպանիայում մեկնարկել է ԱՄՆ պատմության մեջ առաջին համատեղ դաշտային զորավարժությունները, որին մասնակցում են գրեթե 3000 զինվորականներ։ ԱՄՆ արտաքին քաղաքականության ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելը Իսպանիայի Ռոտա ռազմածովային բազայում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասել է, որ զորավարժությունները կներառեն ծովի ափին վայրէջք կատարելու փորձ։